Այսօր մենք կքննարկենք Բարսելոնա Ռեալ Սոսիեդադ խաղը։ Գնացինք։ Այսօր մենք կքննարկենք, թե ինչպես Բարսելոնան հաղթեց Ռեալ Սոսիեդադին 5-2 հաշվով։ Գնացինք։ Շնորհակալ ենք Խաբի Ալոնսո առաջին տեղի համար։ Շնորհակալ ենք Հանսի Ֆլիկ։ Շնորհակալ ենք Լամին Յամալ։ Շնորհակալ ենք Ֆեռարի Տորմուզ։ Շնորհակալ ենք ընդհանրապես Ալվարեզին։ Շնորհակալ ենք, ելում ենք մենք շնորհակալ։ Ընդ Լեորենտեային, Զիբիլա, Սորլոտին ենք շնորհակալ, որպեսզի ջախջախեցիք, կոտրեցիք Ռեալին։ Հետո սաղ Ռեալի ֆանները կգրեն Բարսայի վիդեոյա, բայց խոսում են Ռեալի մասին, բայց չխոսամ, բա ինչ անեմ, բա դուք մեզ սենց լավ նվեր եք արել, բա մի հատ չգոհացնեմ, սենց ասեմ, որ նայեք ինչ լավ նվեր եք արել, լավ, всё, ասում ենք խաղ։ Միանգամից ուզում եմ ներողություն խնդրել, Ռեալ Օվիեդոյի դեմ խաղը չկարողացա նկարել, ժամանակ չկար, համե ճանապարհորդության ժամանակ էր, չի կարողացա նկարել, ներողություն։ Լավ, հիմա ասում ենք խաղին։ Խաղը սկսեց դժվար, ոնց հասկանում եմ, այս սեզոնում Բարսան տես դժվար է խաղի մեջ մտնում ու մոտը վատ է ստացվում, ամենաառաջին րոպեներից լավ խաղ է։ Բայց իրականում սենց խաղերում պետք է ամենասկզբից միանգամից պրեսի, միանգամից լավ խաղալ, որովհետև իրականում դժվար է լինելու, եթե տենց թույլ խաղանք տենց թիմերի դեմ սկզբում, որտեղ իրենք կարող են սկզբում գոլ խփել ու նստել մեծագույն ավտոբուս, մարշրուտկա կամ էլ տրոլեյբուս, կամ էլ մետրո լավ։ Մենք ունենք շատ վտանգավոր պահեր, նաև ուներ Ռեալ Սոսիեդադը վտանգավոր պահեր, բայց մենք մի քիչ տես ավելի։